ձեզ իրավունք թվի տաղավարում, այսօր հյուրընկալել ենք ռեժիսոր, գեղանկարիչ, երգիծանկարիչ, երգիծանկարիչների միության նախագահ Սկյաս Թորոսյանին։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, մեր հրավերեցի մերժելու համար։ Ձեզ շնորհակալություն, որ հրավիրել եք։ Դուք բազմաժանր մշակութային գործի չեք, հանդես եք գալիս և ռեժիսորայի մեջ եք գեղանկարչություն, նույնիսկ գիրք ունեք գրված։ Այսօր եկեք առնադառնանք երգիծանկարչությանը, ինչպես ընդունված ասեց, ծաղրանկարչությանը։ Հայաստանում այսօր ինչ զարգացում է ապրում երգիծանկարչությունը։ Ցույց տվեք, նախ ասեմ, ծաղրանկարչություն բառը ես արդեն 30 տարի է կարկնում եմ, որ պետք է լինի երգիծանկարչություն, ոչ թե ծաղրանկարչություն, մենք չենք ծաղրում։ Ժողովրդի մեջ այդպես է ընդունված։ Սովետից մտա, որտեղ սովետական միությունում երգիծանկարը չկար, կար ծաղր, որ ուզի ծաղրես բուրժուաներին, կապիտալիստներին, ես չգիտեմ, եւ այլն։ Իհարկե երգիծաբան են ասում եւ ոչ թե ծաղրաբան, չէ՞։ Այստեղ մի քիչ շերտը ավելի աշատացնում։ Ինչ վերաբերում է Հայաստանում, Հայաստանում շատ վատ վիճակի մեջ է։ Նույն հարևանները, եթե օրինակ վերենք, ասենք մի երկու-երեք նույնիսկ թանգարաններ ունեն երգիծանկարչության, հենց նույն Ադրբեջանը։ Երգիծանկարիչ չունեն, բայց թանգարան ունեն։ Մենք ունենք, բայց թանգարան չունենք։ Այդ մեկ։ Հիմա ասեմ, ամբողջ աշխարհում շատ մեծ ուշադրություն է դարձվում երգիծանկարչությանը։ Հիմա որ օրինակներ բերեմ, կարող է զարմանալ կամ չզարմանալ, ասենք առաջին համաշխարհային պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմ, ամբողջ ամերիկան կոմիքսներով գերագրում էր իրեն զինվորներին։ Եվ այդ American Hero բան, այդ կերպարները, որ կա սուպեր հերոսները բան, հոգեշնչում էին։ Նույնիսկ ստայլ, այսքան ոչ ձևավորվեց ամերիկյան զինվորի, ոչ ձևավորվեց նաև ասենք այդ գեղեցիկ կարճակած աղջիկների բան։ Դրա շարունակությունը մենք տեսնենք, ասենք, ֆրանսական, հա, երգիծանկարության մեջ, միջալուծ այդ հայերը կան, որոնք որ էլի նորաձևության, քան որ ինքը չափազանցություն է, կարիկատուրան հենց ինքը, չափազանցված ցույց է տալիս իրականությունը։ Եվ Ճապոնիայում, հա, մանգան, որ իրանք սկսեցին բան, անիմե, նույնիսկ հիմա ասենք շորերի այդպիսի բան կա, որ ասենք ճապոնական street, ասենք ինչ-որ նորաձևության բանա, որ ասում են անիմե շորեր են կամ մազեր այդպես ներկած եւ այլն եւ այլն։ Այսինքն մի ամբողջ սերունդ է դասերակում դրանով։ Մեր մոտ մի քիչ քիթը մեծ էս նկարում, ասում հա, այսինքն մենք նույնիսկ կարդալ չգիտենք, էլի, այսինքն դրա մեջ շատ խորը շերտեր կա, որը որ ցավոք սրտի մենք դա չենք նկատում կամ այդ կուլտուրան չունենք կամ դրա կարդալու պոտենցիալը չունենք, չէ, ունենք, մենք հումոր ունենք, լավ հումոր ունենք։ Միջերկրում շատ երկրներ ստեղ զարմանում են, որ հայերը շատ ուժեղ հումոր ունեն, բայց այդպիսի ինչ-որ դպրոցներ չի հիմնվում։ Դա երգիծանկի մեջ էլ է մտնում։ Հիմա մի քիչ ամեն ինչ գնացել է դեպի հայհոյան քփուր մփուր, չգիտես չէ, ինչ ասել են ամեն ինչ, էլի։ Հիմա մեր մոտ ծաղրանկարչությունն է ավելի շատ, թե երգիծանկարչություն ձեզ։ Հիմա ասեմ ձեզ, ժանրերը որ բաժանենք, առաջինը գալիս է շարժը։ Մենք այդպեսի լավ վարպետներ ունենք աշխարհով, մեկ հայտնի, ասենք Չալիկյանը, հա, ինքը չտեսնված պորտրետներ անում, դրանք շարժեր են։ Երգիծանկար չի անում։ Երգիծանկարի մեջ մի քիչ ավելի բարդ է, որտեղ անեկդոտի նման պետք է պատմեք ինչ-որ մի հատ դրված մի նկարով։ Այսինքն մի նկարը տեսնելով արդեն հասկանաս քաղաքական իրավիճակը, սոցիալական եւ այլն եւ այլն։ Նույն ձևի կա դրա հաջորդ փուլը ստրիպն է, երբ որ երկու մասի ես բաժանում։ Մեր իմացած ստրիպտիզի հետ կապ չունի, ստրիպ բառը Եվրոպայում են հնարել, նշանակում է սյունակ, սյուն։ Թերթում, երբ որ տպում էին ինչ-որ մի հետարքիր, միջանոց հայկական լրատվականներն էր ժամանակին 1800 թվականներին տպել են ստրիպներ։ Դա ուրեմն մի նկարա, հետո հաջորդ նկարա։ Այսինքն, ոնց որ պատմությունը երկու նկարով պատմես, որը որ շատ քիչ են անում մեր մոտ, չնայած դա շատ տարածված ձև է, էլի։ Երրորդն էլ արդեն գալիս է կարիկատուրա, այսինքն բանը, կոմիքսը, մանգան,
մտածում ես մանգան որտեղից իհայտ եկա, բնականաբար երբ որ ամերիկյան այդ ձևը մեջ մտավ, շատ երկրներ որոշեցին, որ իրենք պետք է այդ մշակույթից իրենցը ավելի շատ, ոնց որ ասենք ֆրանսիացիները որոշեցին, որ բանդանեսով պետք է հանդես գան, ֆրանսիական կոմիքսները, դրանք ամերիկյան կոմիքս չեն, իրենց ուղղությունը սկսեցին տանել, նույնը ճապոնիան, իրենք սկսեցին ուսումնասիրել, տեսան, որ ժամանակին, ասենք 16-17-րդ դարում ունեին դասագրքեր, որը որ նկարներով էր գնում, ասենք Ուշուի պարապում կամ չգիտես ընդե կարատեա եւ այլն, բայց դա չինականն է, այսինքն չինականից վերցրել են իրենք, անունը չինականում լրիվ մի քիչ ուրիշ է, այսինքն բայց էլ հիմքը մանգանա, անունը վերցրեցին եւ սկսեցին մշակել եւ հիմա արդեն ոչ են թելադրում, այսինքն մենք որ նայում ենք այդ ծառանակը, այլ չտես չի, ինքը շատ լուրջ, տակը խոր արմատներ կա, իմ ուզածս էնա որ մի քիչ մենք հայկական այդ մանրանկարչությունից սկսած մենք այդ բաները ունենք, էլ է, ասենք մեզ ծաղկողները ոնց են նկարել, ադամի ասենք ծանունդից մինչև ասենք դրախտից վռնդելը կամ հետո եւալ նոյ, հա, այդ պատկերային բաները ունենք, այսինքն մենք այդպիսի դպրոց ունեցել ենք, այն ինչ որ չկա, ցավոք սրտես ոչ մեկին պետք չի դա, մենք ընդօրինակում ենք, թխում ենք, հիշատ պատա երկիծանկարությունը քաղաքականության մեջ թե եւ իրական կյանքում այսօր որն է ավելի շատ պահանջված Հայաստանում? Պահանջարկը ասեմ ձեզ, քանի որ մենք պահանջարկ որևէ բանի չունենք, չունենք ոչ օպերայի արվեստի պահանջարկ ունենք, պահանջարկը որն է, որ դու ուզում ես ու անում ես, մենք ավելի շատ պատրաստին ենք ուզում վերցնենք, էլի նա փոքր թե պատմեմ, որը որ երևի կապ ունի կամ կապ չունի, էլի հոգնաստուն եմ գալիս, չեմ ուզում նորը նկարեմ, հին երգիծանկարը վերցնում եմ, դեմքերը փոխում եմ, նոր մարդկանց եմ դնում, ուզում եմ ուղարկեմ, թորս մեկ էլ ասում եմ գլուխը սպան, ասի ոնց, ասում եմ հա, ասի հա, բայց դու ինչ չի ասում, ասում դե հիմա կառավարություն բոլորն են գլուխ պահում, էլի մի օր էլ ես պահեմ, ասես չէ, դու տոտոն ես, դու իրավունք չունես, ու ես այդ օրվա հասկացա, որ ամեն մեկից է կախված, հա, ես էլ կարամ, չէ, ասեն ինչ-որ բաներ կա, խալտուրը անեմ, ստեից ընդեից ինչ-որ բաներ թխեմ, մխեմ, հա, բայց դա պատիվ չի բերում ոչ ինձ, առավել ևս սերունդներին, որ հետո պետք է բացեմ, ասեն ես նույն բանը մենք տեսել ենք, հա, ասենք 10 տարի, 15 տարի առաջ. Սա շատ ցավալի երևույթ է. Այսօր մեր ամբողջ մշակութային դաշտը ինչ-որ թխելով, մխելով է զբաղված, էլի, կամ ինչ-որ ներկայացումներ են բերում, օրինակ օպերետա են բերում, ասենք վաղուց արդեն գնացած ներկայացում, որ ինչ են ասում, մաշված ներկայացում են բերում, ստեսաղ ասում են, որպես լավ ներկայացում, չի կարա այդպես բան լինի. Ժուրնալիստիկան էլ, քանի որ մենք կապած ենք նաև լրատվության անմիջապես, որովհետև երգիծանկարը, եթե չտպի կամ կոմիքսը, հա, կամ ինքը կյանք չի ունենում, ինքը պետք է բազմանա, դա ցուցահանդես չէ՞, որ բացեցինք, եկան տեսան, ուրախացան, ժամերով նայում են, չէ, ինքը մի քանի վայրկյան ա տևում, տեսար, հասկացար, անցնում ես առաջ. Եվ դրա համար մամուլը միշտ կպած է եղել երգիծանկարության հետ։ Հիմա ես ձեզ օրինակ բերեմ, 91 թվին ասենք 12 երգիծանկար տարբեր թերթերում աշխատում էին, ես չգիտեմ իրավունքում եղել է թե չէ երգիծանկարիչ, ինձ թվում է պետք է եղել ասել, որովհետև ես հիշում եմ խնդրում էին երգիծանկարիչներին, որ արի մեր մոտ նկարի, կամ կարող է 2-3 տեղ բաժանվեին, հա, բոլոր թերթերը համարյա երգիծանկարիչներ ունեին, երևի դա ամենա բան տարիներն էին, իհարկե միջև այդ կար ոզնիներ, որ իրա շուրջներ հավաքում, հա, մյուս ասենք ինչ-որ այտենց ամսագրեր կային, որ ասենք Գարունի ասենք վերջի էջ ինչ-որ երգիծանկարներ էին տպում, Ռուսաստանից էինք ստանում, ասենք
Պերես կար, կարակազիլ կար, չգիտես, այսինքն ինչ որ ինֆորմացիան գալիս էր եւ նաեւ մերոնք էին մասնակցում այնտեղ։ Եվ այդ տրադիցիան ոնց որ 91-ին շարունակվեց, մինչեւ 94-ին թվականներ, երբ որ արդեն թերթին երգիծան կար, երբ էջ ավելի վատն ասեմ, ասենք նույն հայկական ժամանակ, որ Արզոն երկար տարի, այսինքն հիմնադիրներից մեկն է եղել, այսօր ինքը չի աշխատում, գործ չունի, այսինքն ինչա բրծավ։ Այսինքն չի կարա լինի այդպես։ Ինչքան էլ դու ասես, ես քաղաքական, չգիտես, եւ այլն, դու պետքա քո սահմանները դնես այնպես, որ ամեն ինչ թույլատրելի է, հատկապես երգիծանքը, իհարկե չեմ ասում այնտեղ այդ որ չափ անցնում է, հա։ Նույնիսկ ֆրանսիացիներն են չափ անցկացնում։ Շարլի Հեբդոյի դեպքերը գիտեք, հա, որ եկան կրակեցին եւ այլն, ես իրենց արվեստը չեմ համարում լավը։ Նույնիսկ նամակ եմ գրել, որտեղ Շարլ Ազնավուրի մահվանորը մի հատ երգիծանկար էին արել Շարլի համար, որը արդեն սահմաններից դուրս էր։ Ներես ես չկան։ Ոչ թե Շարլնա հայա դրա համար, չէ, ուղղակի չի կարելի։ Ինչ որ սահմաններ պետքա լինի։ Դա հիմա ընդունեցին, չընդունեցին, այդ իրանց գործն է։ Ուզում ասեմ, լիբերալությունը, դեմոկրատիան բան, իրենք էլ երբեմն չարաշահում են։ Եվ իրենք էլ են հասկանում, որ դա ճանապարհ չի։ Իսկ այդ սահմանը դու ես որոշում։ Այդ երկիրը, որ դու ես որոշում։ Դու պետք է լինես քաղաքացի առաջերդին։ Երկար քաղաքացի։ Միշտ ընդդիմադիր պետք է լինի երգիծանկարիչը, թե։ Արդեն այտենց է, էլի, այսինքն եթե դու չես կարի, ինչ գով երգես, ինչ է գով երգես, դու պետքա ոնց որ ասում ա բժիշկը պետքա միշտ լավատես լինի, հա, լավատես պետքա լինի, բայց ինքը դիագնոզը պետքա տա, չէ՞։ Եթե եկել ես մոտս, եթե հիվանդ ես, ես պետքա ասեմ, ինչով ես հիվանդ։ Մեր հասարակությունը առողջ չի, եթե առողջ լիներ, մեր գործը կպարծաներ։ Մենք չենք նկարի ընդհանրապես որևէ բան։ Մենք ոչ չենք դրա համար, մենք չենք վիրավում, չենք ծառում, այլ հակառակը։ Երգիծում ենք, գույները ավելացնում ենք, մի փոքր մտածելու տեղ ենք տալիս։ Այդ առումով ինքը ավելի խորն է, էլի։ Դուք նկարել եք Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան։ Եղել է դեպք, որ սպառնացել են ձեզ նկարների համար։ Եղել է, ինչի՞ չեղել, դա չի որ չեն սպառնացել։ Հումորը չեն հասկացել, սպառնացել։ Գիտեք ոնց է, այսպես է, միանգամից երևում էր, ասենք, ով որ հումորը չի հասկանում։ Ինքը ամեն ինչ անում է, նույնիսկ ասենք կյանքին վտանգ հասցնող երևույթները եղել են, բայց հիմա չեմ ուզում դրանց մասին պատմել, բայց մի բան են հասկացել, որ եթե ասենք ձեր թերթը իրքան ասենք 5000, 10000 օրինակով ատպում, չէ՞։ Եթե այդպիսի մի ինցիդենտ եղավ, ամբողջ աշխարհը կիմանա։ Այսինքն դու փոխանակ բան անես, հետո ինչ ասեմ, սեփականատեր չեմ, որ ինչ որ խփեմ, հետո սեփականությունս վերցան են ինձանից, էլի։ Վախացնել իհարկե, վախացնել, այսինքն այս ամեն արդեն բան չեն անում, ձեռք չեն տալիս ինձ, էլի։ Մեկ-մեկ գրում են, հա, ավելի պարոն Թորոսյան, ավելի մի քիչ համ, ասում չեմ, համը չեմ անում։ Երգիծանկարության հետ կապված այս պահին հումորային ինչ որ դեպք կարող եք հիշել։ Շատ կա, բայց հումորային դեպքերը, գիտեք ոնց է, պատմելը ուրիշ, նկարելը ուրիշ։ Ես ավելի նկարելու կողմնակից եմ, չնայած ժամանակին Բոզնիներ թատրոն, որ որ հիմնադիրներից մեկն էինք, Վարդան Պետրոսյաններ այն ժամանակ, Վահրամներ Սահակյան, այսինքն կային տաներ, կային, որոնք որ մենք անում ենք էլ ինչ որ հիմա են անում, այս կոմեդի կլաբները եւ այլն, եւ այլն։ Լուրջ չէիք վերա, այսինքն կոնկրետ ես լուրջ չեմ վերաբերվել, որովհետեւ խոսքի արվեստը ուրիշ է։ Դրա մեջ էլ պետքա դու սահմանը իմանաս, եթե դու իջնում ես ներքև, հա, պալինտուսիստ ներքև իջնում ես, հա, այդ ժամանակ բնականաբար քեզ սկսում են ավելի շատ ծապ տալ, ավելի շատ ծիծաղել, բայց արդեն
դու իրանց գերին ես, այսինքն կարող է Հելեն արդեն քեզ քրփեն կամ ճիշտ, այսինքն պետք է միշտ սահմանը միշտ այդ պատը լինի արվեստագետի եւ ասենք հանդիսատես կլինի նայողի մեջ, դու այդ պատը չպետք է, դա չերևացող պատ, ապակին չպետք է քանդես, շատ ռեժիսորներ, շատ նկարիչներ փորձում են քանդել, իբր մենք իրար հետ ենք հա հեսա տեսեք բան, բայց այսպես քանդվում է դա, նա իրան զգում է որպես քո ինչ-որ բանը ու ինքն է սկսում եկեն, բա մի հատ էլ ստե ձեռը չգիտես ինչ նկարել, մի հատ էլ չգիտեմ կամ մի հատ էլ էսի ասա, մի հատ էլ են ասա, փաստորեն մենք ամեն ինչ անում ենք ժողովրդի համար, բնականաբար որպես քաղաքացի, քաղաքացիական պարտք ենք կատարում, բայց միևնույն ժամանակ իմ կարծիքով, սա իմ կարծիքն է անհատական, չիշնելով այն մակարդակի, որ ասեն, եթե մի հատ էլ տկլոր քամակ նկարես, բավական խնդան, հա, այդ մակարդակի չես իշնում, որտեղ սա վերջ-վերջո մնում է արվեստ։ Որպես մշակույթի գործիչ, տիրող իրավիճակին ինչ արձագանք կտաք, շատերը արտահայտվեցին, շատերը խոսեցին, դուք նույնպես այս իրավիճակից երկրում կատարվող հիմա ասենք դες այնքան մենք իջանք, այնքան մարացանք, այնքան որ հավատացինք շատ բաներ էլի, որ հեղափոխություն ասածը որն է, ես գրել եմ յուղափոխություն, որովհետև սա հեղափոխություն չի, հեղափոխությունը ինքը գաղափարներ են փոխում, ինքը փոխում է ասենք ընդհանուր ստրատեգիան կամ չգիտես ինչ, հիմա եթե հեղափոխությունը կատարվել եւ ասում ես նախկինները, այլ ինչ հեղափոխություն, դու հեղափոխ չես արա, եթե անդա պետք է գցես նախկինների վրա, հա մենք արեցինք որ նախկիններին չհիշենք կամ իրանց սխալները մենք փորձենք հիմա դզել ուղղել, այս առումով շատ թույլ գտնվեցին, այս դինամիկը կառավարությունը շատ թույլ է, որովհետև ինքը ասում է ես բան չեմ որոշում, այն վախտը չի որոշում, հիմա ի՞նչ տարբերություն էլի, դրա համար ոնց ան վերաբերվում, ես սպասում եմ երիտասարդությունը իր մեջ ուժ կգտնի եւ ինքնա կկազմավորվի, դա շատ կարեւոր խնդիր է, որտեղ այսօր ես դաս եմ տալիս, տեսնում եմ բանակից, այսինքն 44-օրյա պատերազմից մասնակից տղաները գալիս են, շատ չեմ խոսացնում, բայց երբեմն հասկանում եմ ինչ է կատարվել այնտեղ, հիասթափություն իհարկե կա, բայց փորձում եմ մի քիչ ոգևորեմ, որ այդպես չի, հա, ու զգում եմ, որ իրանց մեջ շատ լավ սերմ է դրած, էլ ես չգիտեմ որտեղից է դրված, երևի հայրենասիրությունն է մեկ, հա, քաղաքացի զգալու բան, պարտականությունը երկուս, հետո ռևանշիստ, որ ասեմ, չեն, այսինքն մենք չի, որ այս այդ թանկ մի հատ բան միջը Բաքու հետ բան խմենք, չայ խմենք, չէ, իրանք արդեն ռեալ են տեսնում այս ամեն ինչը, ու ասում են, պարոն Թորոսյան, հավատացեք, մենք 10 անգամ ավելի ուժեղ ենք եւ ոգով եւ ամեն ինչով, բայց այդ բայցերը սկսում են շարել, հիմա ես չասեմ, ես չսարքեմ քաղաքական ասենք ինչ որ, չնայած դրա մասին նկարվել է, լա ասել եմ, մենք ինչ վիճակի մեջ ենք էլի, որ դուք մի առթով ասել եք, որ երեք իրար համբորողները այսօր իրար երեսին թքում են, դա բնական է, որովհետև գիտեք ինչ, այսօր ամեն մեկը մտածում է, հա լավ գործի եմ, հիմա ինչ-որ պաշտոն եմ կամ ինչ-որ ինչ, հիմա էս է, ես գնամ իրան արդեն սկսեմ, այսքան հասկանում եք, չէ, գործի բերումով թե ինչ-որ, դա խոսում է նրա մասին, որ մենք մի քիչ սովորել ենք աթոռների նստենք, բան չանենք, այսքան դա չի վերաբերվում նրանց, ովքեր որ հալալ քարտինքով փորձում են գումար վաստակել, իսկ այսօր ինչ է կատարվում, այսօր ամբողջ ապարատը, որ վերցնես, հա, մենք ենք, չէ՞ կերակրում, այսինքն մեր գումարներից է գնում, բոլորը ձգտում են ինչ-որ մեր հաշվին լավ ապրեն, այդպես չի կարա լինի, հա մենտալից է դա, պետք է այնպես անել, որ ով որ աշխատում, ով որ բարիքներ է ստեղծում, դա կլինի գյուղացի, դա կլինի գործարանատեր, դա կլինի մանր բիզնես, ինքը պետք է ավելի լավ ապրի, ավելի լավ պետք է ապրի,
Հել չեմ ասում, ասենք շվեցարիաբան, որ օրինակներ կան, ընդամենը մի քանի տասնյակ ղեկավարներ կան, այն ասած, չէ, իրանց պետք չի դա, իրանք որոշել են, որ պետք չի, մեր ապարատ է նայք, ախրանայով, չգիտես ինչով, և պատգամավորներով, եթե մի հոգիա որոշում, այդ քան մեծ ինչ-որ խորհրդարանում է պետք։ Չէ, գալիս է մեկը դերան, ուրեմն կամ օրենքը փոխեք, կամ անենց արեք, կամ քչացրեք, հա, որ մենք հասկանանք, որ իզուր տեղը է, որ ասում ձերի ակերները չէ պահվեն։ Ըստ ձեզ այսօր ընդդիմություն կա։ Դե ընդդիմությունը որն է, հասմա հին մոռացվածները դառնան։ Մի անգամ էլ գրել է ես, ոնց կարող ասենք, նախկին պաշտոնյաները լինեն ընդդիմություն, ոնց կարա լինի։ Եթե դու ինչ-որ բան ունեիր ասել, այն ժամանակ ասեիր, եթե այն ժամանակ չես ասել, հիմա ինչ ես ասում, ինչով ես դու տարբերվում լավն ու վատը։ Նույնն էլ դա 91 թվին էլի, երբ որ կոմունիստները միանգամից իրենց բաները սկսեցին այրել, տոմսերը, հա, մենք կոմունիստ չենք, մենք արդեն չգիտեմ, ՀՀՇ-ն եւ այլն, միանգամից հարց է ծագում, դուք եթե լավ կոմունիստ չեիք, ուրեմն լավ էլ ղեկավար չեք եղել, եթե լավ կոմունիստ էիք, ինչ եք այսօր դառել, ասենք, այլախոհ, ու կոմունիստներին հալածում եք։ Այս 30 տարվա ընթացքում ինչ որ մեր մշակութային կյանքը զորանում է, գնալով զորանում է, ես հիմա որ ասեմ, ավելի թանձր գույներ չեմ ուզում ասեմ, բայց բոլոր բնագավառներում, մշակույթը հա, բայց բոլոր բնագավառներում, այն լույսը, որ կա մի քանի անհատների հույսինը, մի քանի անհատներ, նայում ես, հա, գնաց ինչ-որ հաղթեց, չգիտես ինչ-որ միջազգային բեմերում ելույթ ունեցավ, բայց դա մեր բանը չի, մեր գենն է ուղղակի գնացել այնտեղ, երկիր, չգիտես ինչ-որ սպորտային ինչ-որ հաղթանակներ ա բերել, հակառակը, ասես դու ասենք, շախմատիստին բան ես անում, գնում ես գնա, հա, հետո ուրախանում ես, որ ինքը ընդ ինչ-որ բան շահել։ Իսկ մշակույթին ինչի ներդրում չեն անում։ Անում են, բայց ոչ այնտեղ են անում, որտեղ որ պետք է։ Այսինքն շոու բիզնեսն են անում, ոչ մշակույթը։ Դե հիմա իրենք պետք է հասկանան այդ ինչ բանը, եթե չեն հասկանում մշակույթը ինչ բան է, ասեմ կարող է միլիոն ու կես դոլարի չափ, չէ՞ մի հատ ապուշմանի վրա փող ծախսեմ, վերջում էլ սալյուտ մալյուտ բան, ուրախ ուրախ է, այս հարսանիքի բանից այն կողմ իրենք չեն տենում ուրիշի բան, իրենց համար պարզ չի։ Նշանակում է, այն մարդը, որ պետք է մշակույթով զբաղվի, այնտեղ չի։ Այնտեղ մեկն է, որ ասենք, ես հետո բան ինչ-որ այնտեղ աստիճան դրեցի բան, կա մեկին լոտկեցի բան, նստեցի, չգիտես ինչ, հիմա էլ մեր այսօրվա կառավարության հետ շատ լավ եմ, քուրո ախպեր ենք, նվերներ եմ տանում բան, հա, ու ես մնում եմ, բնականաբար իր տված արվեստը ինչ պետք է լինի։ Ու մենակ այսօր չի, միշտ է այդպես է։ Այն որ ասում եմ, հա, երեկ դու սրա հետ էր լավ, հիմա էսի չի, էս է ղեկավարը, դու արդեն 180 աստիճան փոխում ես, արդեն ինքն է լավ, ինչա որ քո տեղը պահես։ Այդպես կարա լինի, չի կարա, չէ՞։ Այդ նշանակում է, որ քո մեջ ոչ թե խոսում է, ասենք, մշակութային քո հայրենասիրական զգացմունքները, որ դու ամեն ինչ պետք է, այլ խոսում է քո կարիերից դինելը։ Այսօր շատ քննարկում մշակույթի գործիչների հանդիպման հարցը Ամեն Սիմոնյանի հետ, որ հանդիպել է։ Դե չեմ էլ նա է տեսա, ինչ որ այնտեղ մի երկու հոգի ծանոթ դեմքեր էին, հա, գնացել են, ախ, դե երևի ի՞նչ է, այդ ինչ, կապիկություն, ցիրկ են անում, ինչ են անում, այդ մարդիկ իրոք ինչ-որ բանի կարիք ունեն, էլի, մեծարման չասեմ, ուշադրության, երեխեք են, բոլորն էլ ինձ համար լավ արվեստագետը ինքը անկեղծ երեխա է, ձեռից ուր բռնես, ընդել կգնա։ Չէ, պետք է բան անեիր, չգնա իր, բան ինչ է, Սիլվա Կապուտիկյանը չի, բանա ինչ-որ, մարդիկ կան, որ իրոք, ես գիտեմ, որ իրենց կոչումները հրաժարվեցին, վաստակավոր կոչումները հրաժարվեցին հոգուտ բանի, Նիկոլ Փաշինյանին, հա, ասին, մենք չենք ուզում եւ այլն, ձեր կոչումները մենք հիմա, հա, ակցիա, ակցիա, փոշմանել են, չգիտեմ, այդ իրանց հարցրեք, բայց այսօր նույն վիճակն է, որևէ բան ես հլը չեմ տեսնում,
Արվեստագետին ինչ է պետք? Ուշադրություն, ուրիշ ոչ մի բան։ Շատ երկրներ կերազեին մեր նման մշակութային գործիչներ ունենան։ Դրա համար, երբ որ մի քայլ անում ա դեպի դուրս, ինքը հայտնի ա դառնում։ Որտեղ առաջինը գնահատում են որակը, առաջինը գնահատում են ասելիքը, առաջինը իրանց համար այնտեղ նույնիսկ նշանակություն չունի, դու հայ ես, Հայաստանից նոր գնացած ես, թե ինչ ես, եթե լավն ես, վերջ, եթե դու լավ պարում ես, ուրեմն մեր լավագույն բեմերում կպարես, ու այսօր կան այդպիսի, ասենք, մեր ուսումնարանը ավարտած գնացած այնտեղ այսօր շատ հայտնի են, նույնը երգիչը, նույնը նկարիչը, անունները հիմա ինձանից լավ կիմանաք, ինչ ա նշանակում, որ եթե դրսում ա, ուրեմն լավն ա, ինքը ներսից ա, չէ գնացել, ուղղակի այնտեղ գնահատում են, այն որ ասում ա, կարող ա շատ են նկարիչներ, չէ, ինչքան էլ նկարիչ եմ լինի, ինքը շատ չի կարա լինի։ Բայց նկարն հենց ինքը կարող է գումար եկամուտ բերել մեր։ Բայց հետ եմ ասում, եթե հիմա Հարավային Կորեայում 160 բուհ կա անիմացիոն իմ մասնագիտությամբ, այսինքն կերպարներ, կերպարային գրաֆիկա, հատկապես երաճապության մեջ, մտածում ես այդ գիժեն, այդքան բուհ ինչ են անում։ Ասում ես Կորեայի դրամ, չէ, Կորեայի չէ, իրենք իրեն ստրատեգիա ունեն, ուր են գնում։ Մենք այսօր կամաց-կամաց կորեական մենտալիտետ է մեր մեջ մտնում։ Տեսնում եմ փողոցում աղջիկները արդեն ինչ-որ այդ իրանց սթայլի մեջ են, հա, որտեղ իրանք էլ են սկսել այդ մանգան, այդ անիմե բան, այդպես բաներ արում, ինչ-որ գունավոր մազեր բան, հա, մենք արդեն կարողա պատահել արդեն կորեական ինչ-որ բան սկսենք, տեխնիկան չասեմ, նույնն էլ ասենք կոմիքսային է, հիմա կոմիքսը ինքը, ասում Marvel-ը, որ վերցրենք, Marvel ֆիլմը։ Ինքը 30-ական տվից, ասենք, կոմիքսներ էր անում, փոքր հրատարակչությունով, հետո գնալով մատը, այսօրվա իրենց տարեկան շրջանառությունը 400 միլիարդ դոլար է, 400 միլիարդ, պատկերացնում եք։ Հա, մենք չենք հասնի Marvel-ին, բայց եթե մենք ինդուստրիան դնեինք, մի գուցե, ասենք, չեմ ասում, 200 միլիարդ մաքուր եկամուտ կունենայինք, գոնե մի միլիարդ էլ ունենայինք, այսինքն 200 անգամ պակաս եմ ասում, կունենայինք, չէ, պատկերացնում եք, բյուջեի չափ, միայն երգիծանկարությունը կարար բերեր եկամուտ, եւ բոլոր բնակավարներում համարյա տենց, եւ ստեղ արդեն պետք չի ինչ-որ հաստոսներ, չգիտես ինչեր, եւ այլ, այսինքն սա ինտելեկտուալ ներդնում ա, բայց մերոնք ուզում են այսօր տպեն, այսօր ստանան, ուր ասում ա, բան ա, արագը ոնց կարա լինի, արագը որակով չի էլ լինի հետո, չէ, դե այսօր դու չես կարա ստանաս դա, կամաց կամաց, կաթիլ կաթիլ, բաժակը դուցրա, այդ կաթիլը մենք ենք, հիմա մի կաթիլ ավել, մի կաթիլ պակաս, քեզ թվում ա, թե դա հեչ բան ա, չէ, բայց այդ կաթիլն ա, չէ, որոշում։ Ինչ թեմայով երբեք դուք չեք նկարի։ Ձեզ աշխատում եմ կանաց չնկարեմ, որտեղ բոլոր կանայք ինձ համար սիրուն են, լավն են, մայր են, հա, գեղեցկության սիմվոլներ են, բնականաբար, եթե այնպես ինչ-որ կանայք կան, որ իրենց կինչ են համարում ավելի շատ ինչ-որ ցիգրովկով, ինչ-որ բաներում մասնակցողը, կարող իրանց մեկ-երկու հատ նկարեմ, ուղղակի այդ տեսակը չսիրելու բանը, բայց ընդհանուր առմամբ ինձ համար կին հասկացողությունը մի քիչ, այն որ ասում ա, երկու անգամ կմտածեմ նկարելուց առաջ, այն շուտ չեմ նկարել, ուղղակի ավելի իսկ քաղաքական գործիչ որ լինի, թողինի, բայց ես օրինակ Մակոնցին նկարել եմ, հա, այն որ ասած մշակույթը ես եմ, հելավ գնաց, մշակույթն էլ երևի հետը տարավ էլ, մասպասում են երբ պետք հետ բերի, նկարել եմ, բայց շատ բանով, ինչ են ասում, չվիրավորելով, չնսեմ ասնելով, ուղղակի այն որ արդեն գնացել է Ամերիկայում, ինչ որ այնտեղ դեսպանիկներ, հա, գնացել է, ասում ա, Ամերիկա իզ այ եմ, հա, Ամերիկան ես, եթե սեր մշակույթները, ուրեմն Ամերիկան էլ ինչ պետք է, սա թեթև հումոր ա, ես չեմ բան արել գույները ախտացել, կարայի, բայց պետք չի, այսինքն
նույնիսկ ինքն քաղաքական գործիչներ որ անում են, մի քիչ մեղմ եմ անում։ Թուլությունս է, ի՞նչ անեմ։ Իսկ քաղաքական գործիչներից ո՞ւմ եք ամեն ո՞ւմ ամեն շատ արդարնում եք ունեց, ոնց ասեմ, սիրով, որ նկատում եք։ Սիրով, որ համահանում է իրան։ Դա նկատում եմ, որ ասեք ժամանակին շատ շատ էի նկարում, ասենք բանին, Լևոն Տեր-Պետրոսյանին։ Դե իրանք հենց ժամանակ չունեն, իրանք հենց բան են, երկիրն են, էլի, կտրտում բան, հա։ Էսի ծախենք, էնի առնենք, չգիտեմ, գործարան ուծան։ Մեր հերթելը դեռ չէր ասել։ Հա, 91-ից մինչև 5-ին, 5-ին նոր հասկացան, որ սա վտանգավոր է իրանց համար, կարող հասարակության համար լավ է, երկու անգամ փակեցին ոստիկաններով ինձ ցուցահանդեսը։ Ոստիկաններով։ Բոլոր լրատվականները կան, հա, հա, հեսա կգրենք, բան, բայց էլի վերևից զանգ տվեն, ոչ մի լրատվական չգրեց։ Որտեւ երբ որ վերևից զանգ են տալիս, մի գրեք, հա։ Ինչքան էլ դու իբր ընդդիմադիր ես, բայց մեկը մեկը այդպես է։ Ես ինչ զանգատը չէ, չէ, արի չանենք, էլի արի չգրենք։ Մի փոքր բան կա գրած, որը որ ազգում Անահիտ Հովսեփյանը տպեց, դա որպես հիշատակ թողել եմ, էլ է։ Հիշատակ, որտեվ երբեմն պետք է ֆիքսես։ Հիմա փակել են, փակել են, լավ են արել։ Հիմա փակում են, չէ։ Բայց արդեն 2-3 ցուցահանդեսա ոչ մի հեռուստաընկերություն չի գալիս ապրելի մեկին նկարի։ Ինչո՞ւս էս տարի ապրելու մեկին մենք ցուցահանդես ենք անում։ Այդ ծրագրերից խոսեք, ձեր հետագա ծրագրերը։ Ձեր հետագա ծրագրերը ես ունեի բան, ասենք հիմնադիրներից էի միջազգային փառատոն անել, արել եմ 3-4 տարի, 5 տարի վրա գնաց։ Արևա վիշապ էր կոչվում։ 15 թվին, երբ որ 100-ամյա տարելիցը պետք է նշենք, առաջարկեցի, որ երգիծանկարներով էլ մենք մասնակցենք, բայց չէ, ինչ եք խոսում, սա լուրջ թեմա է, մենք ոսկորներ ենք վերածում, հա, բերեք, բան չունեմ ասելու, բայց 1895-ից սկսած մինչև 1920 թվականը տպել են, չէ, այդ թեմայով։ Ու սկսեցի ցույց տալ, բան, հա, դա էդի բան, բայց դա ախր չէ, ոնց կհասկանան, ոնց չեն հասկանա, դա իրանք չեն հասկանա, չի նշանակում։ Հետո իրենք կապնվեցին, բայց արագ մի հատ մի բան, հա, արեցին, ված չէր, մոտ մի հարուրքանի երկր, բանը, հարուրքանի մասնակիցներ, մոտ 65-70 երկրներից մասնակցել, հետո երկրներ, որ ադրբեջանցի էլ կար մեջը, ու հակա, ոչ թե ադրբեջանը, հակա պանթուրքիզմի մասին էր, Թուրքիայից կային շատ, Թուրքիայից ավելի շատ էին, քան ձեր Հայաստանից, ասում եմ, տղեկ ջան, մի երկու բառը դուք նկարեք, որ ստացվի, որ թուրքերը մեր մասին ավելի շատ են մտածում։ Իհարկե, այնտեղ նկարիչը, երգիծանկարիչը, իր համար նշանակություն չունի, ինքը ճշմարտության կողմն է։ Բայց երբ որ անունը դրեցինք բան, ասաց, իսկ վերնագիրը ինչ է գնում, ասի Պանդորայի արկղը։ Կանչեցին, ասին, բայց այդ Արթուկյանը ինչ է, դեր ասում, ինչ Արթուկ։ Պանդայի հետ են խառնել։ Այսինքն, ինչի մասին ենք խոսում մենք ընդհանրապես, էլի։ Երբ որ ասացին, բան, պետքա նայենք, ավելորդ բաներ չեն, ասին, նայեք։ 3-4-5 ժամ նայելուց հետո եկան ասին, պարոն Թրոսյան, քանի որ կամիսիա են կազմել, մի երկու հատը հանեք, որ ասենք մենք գործ ենք անել։ Ասենք դուք հանեք, դուք եք կամիսիա, չէ, չէ, եկեք, որը մի ես երկուսը բան անենք, էլ են ասենք մենք գործ ենք, այդ է, ով գործ անի, հա, ով կամիսիա կազմի, ինչն եք վերահսկում, կարող է ինձ անեց ավելի հայրեն ասերեք, կարող է ես թույլ տամ, որ մի հատ տենց ապուշ բան դրվի ցուցահանդեսին, վստահություն չունեք, թե ուղղակի ինչ-որ գործ եք անում, կամիս եք անում, բան, ամենք եկանք, նայեցին, բան, հայ, երեք հատն էլ դուրներ ես չեկավ, այս սա ենք մենք, չէ, թե չէ։ Այո, իսկ ապրիլ 1-յան ցուցահանդեսի մասին խոսեք։ Դե հիմա ենթա վերնագիրը չեմ որոշել դեռ, բայց դա լինելու է, որտեղ ամեն տարի մենք անում ենք, լինում է փոքր, լինում է մեծ։ Դա էլ կախված է, թե ինչքան գումար պետք է ճարենք, էլի։
մենք չենք ուզում կախվածության մեջ լինենք, երբեմն գալիս առաջարկում են, հա լավ էլ ինչ կլինի, ես մենք ձեր գումարը տալիս ենք ամեն ինչ բան, մի հատ լավ ցուցահանդես, բայց խնդրում ենք ասենք, «Էս ինչին չնկարեք»։ Ասում ենք, «Սա ձեր փողնա, վերցրեք, ցտեսություն, բարի գիշեր»։ Որովհետև ոչ թե բոլորին ենք ուզում կամ դու չես կարա նկարիչին ասես, «Արի ես իմի նկարի»։ Նեղանում ա, նեղվում ա, ոնց, եթե սրան կարելի ա, նրան չի կարելի, այդ ժողովությունը արդեն։ Մենք առայժմ, ես չգիտեմ, իմ շրջապատի ընկերները, երգիծանկարիչները չեն ընդունում դա։ Եվ եթե մեկ-երկու դեպք եղել ա, որի համար ասենք ես փոշմանել եմ, հա, ներողություն եմ խնդրել, ասել եմ, «Սա վերջ, սրանից հետո չի լինի»։ Այդպիսի բան երբեք չի լինի, որ սրան կարելի ա, նրան չի կարելի, որն ա։ Ես ձեր երգիծանկարիչների միությունը շատ ան, ես դուքան մարդ։ Դե շատ էին կեսը գնացին, ինչ ասեմ։ Ինչ գործունեությունը հիմա ծավալում։ Անդեղ։ Հա։ Չտես, նա երգիծանկարիչներ, այսինքն իրանք այստեղի շատ են գնացել։ Նույն ասենք, հլա դեռ սովետի ժամանակ Հովիվյան կար, ինքը այնտեղ ստորագրում էր ֆրանսերեն, Հովիվրենը։ Ամեն ինչ լավագույն երգիծանկարիչներից, կոմիքսանող, այսինքն ինքը բավականի նաև մի քիչ մահացավ, քաղցկեղից մահացավ, բայց ստեղից գնացած։ Այսինքն մենք ունենք ստեղից գնացած, այնտեղ արդեն կազմավորված երգիծանկարիչներ, կոմիքսանողներ, նույն Մարվելում ես ինչքան գիտեմ, մի 4-5 հոգի հայեր կան, նկարում են, աշխատում են։ Նույնը ասենք, գիտությունից որ խոսում ենք, Լոնդոնում լաբորատորիական նանոտեխնոլոգիաների կեսը հայեր են, ստեղից գնա։ Ստեղ որ ասում ես նանոտեխնոլոգիա, ասում են, ինչ է, դե ասում ենք ինչ որ ինչ ուզես կարա սարքես, այս մտքում ասում են կլի քաբաբ սարքենք։ Ձեր ֆանտազիան քաբաբի ցենան չի ասում։ Էդ էլ մեր նանոտեխնոլոգիանը։ Դրանք հարթություններ են, որ ասում եմ, հիմա այնքան ցածր են, որ դրա համար ժողովրդը մի քիչ լարյալ բան է, վիճակում է, ասել եմ, մի հատ ասել եմ, հասկանանք ինչ է կատարում, ինչից սկսենք։ Ես ինքը սկսել եմ արդեն, ոչ միայն երգիծանկարչություն, բոլոր որտեղ որ ձեռք կհասնի, իհարկե թույլ տալու պահ էլ կա, չէ՞, թույլ տալու են ցուցադրելու կամ ներկայացում դնելու կամ բան, պետք է անեմ, անկախ ամեն ինչից, որտեղ եթե մարդու մտքին կա, ներկայացում է եղել, ես ասենք իմ հաշվին եմ արել, ցուցահանդես է եղել ուրիշի կամ մեր ընդհանուր ինչ, էլի ես ծախսել եմ, բայց դա չի նշանակում, դա անվեր, եթե մտքիդ կա, մի բան կհնարես, մի ձևի կցուցադրես, այստեղ գալիս է արդեն ձեր գործը, լուսաբանելու, դու կարող ես հրաշք բան անես, չէ, բայց այդ օրը բոլորը ինչ-որ զբաղված են, մի հատ ինչ-որ խաչքար կամ գերեզմանակար են բացում, անդես առանձին նկարում, գնաց այդ նկարեք, ես դեմ չեմ խաչքարին կամ, օրինակ այդ հրապարակի կողքը կան խաչքարն է, 20-ից 20-ից խաչքար են դրել, դրամանակա ուրի փորձը, էլ քաղաքապետարան գրեցինք, էլ երգիծանկարը, ասում եմ երբեք հավաքելու, հա այդի ժամանակա, բայց պարզ մարդը ժամանակա ուր չի, որտեղ ինչ անեն, արդեն մարդիկ սովորել են, ասում չէ որ մի խաչքար է, երկու խաչքար է, լավ է, բայց 20-ը, 25-ը, արդեն գերեզմանոց է հիշացնում, մարդկանց մեջ արդեն կամած-կամած դուք բան եք անում, հա այդ չի կարելի, ում պրոյեկտն է, ինչն է, դա ինչ չի ձեռքում, հալա նորերը տեկա քանեք կամ առաջարկեք մրցույթ, ասեք, գիտեք ինչ, այդ խաչքարը պետք է անենք, այնքան քանդակագործ կա, որ ձերի կանի, մենակ մատերիալը տվեք, որտեղ ինքը կուզենա ցուցադրվի Երևանում, այնեմ Երևանի սրտում։ Սա երգիծանքի իբր թեմա է, բայց տխրում ես, էլի, որտեղ իմ երգիծանկարները վերջերս սկսել են բան տխրեցնել, այն որ դա գրում են, ասում են, չգիտենք, խնդանք թե լանք։ Շնորհակալություններ հաղորդման մասնակցելու համար։ Ձեզ շնորհակալություն, որ հրավիրեցիք։